Մարտի 1-ի գործով գլխավոր ամբաստանյալ Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը ռուսաստանցի հաղորդավար Վլադիմիր Պոզներին տված հարցազրույցում հայտարարել է, թե վարչապետ Նիկոլ Փաշինյանն անձամբ պատասխանատու է Արցախյան երկրորդ պատերազմում հայկական կողմի պարտության համար։ Քանի որ վերջին տարիներին Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ընթացող բանակցային գործընթացում ստեղծվել էր փակուղի, որն առաջացել էր հայկական կողմի պատճառով։ Քոչարյանի խոսքով հայկական կողմն առաջ է քաշել նոր պահանջներ, այդ թվում Արցախյան կողմի ներգրավումը բանակցություններին, որոնք բոլորի մոտ ստեղծել են տպավորություն, թե հայկական կողմը հեռանում է առարկայական բանակցություններից։ Քաղաքագետ Ռոբերտ Ղևոնդյանը, մեկնաբանելով պատերազմի սանձազերծման և պարտության մասին Ռոբերտ Քոչարյանի հայտարարությունը, նշեց, որ պատերազմի փաստն ինքնին ցույց է տալիս, թե հայկական դիվանագիտությունը ձախողվել է, սակայն ըստ Ղևոնդյանի Քոչարյանը մանիպուլյացիոն հնարք է կիրառում, ամբողջ պատասխանատվությունը թողնելով գործող իշխանության վրա, ինչը չի համապատասխանում իրականությանը։ Մեղավոր են բոլոր իշխանությունները սկսած 1994 թվականից։ Խնդիրը իհարկե հայկական դիվանագիտությունն է, սակայն ոչ թե վերջին 2 տարվա, այլ վերջին 25 տարվա, ասաց Ղևոնդյանը։ Հարցին, թե կոնկրետ երբ են բանակցությունները հայտնվել փակուղում, քաղաքագետը նշեց, որ ինչ որ վճռական պահ նշելը բավականին դժվար կլինի։ Կարելի է ասել, որ փակուղին հենց սկզբից էր, երբ հայկական կողմերը թեև պատերազմի դաշտում ունեին հաղթանակներ, սակայն դիվանագիտական դաշտում այդ հաղթանակները չկապիտալացվեցին, ասաց Ղևոնդյանը։ Ղևոնդյանի կարծիքով, եթե կար ոչ մի թիզականության մտադրություն, ապա պետք էր վարել համապատասխան թե արտաքին դիվանագիտություն, թե ներքին պատրաստվածություն ձևավորել, կամ պետք էր առկա տարբերակներից մեկին համաձայնել և թույլ չտալ, որ խնդիրը հասներ նրան, ինչ ունենք այսօր։ Մեկնաբանելով Ռոբերտ Քոչարյանի այն պնդումը, թե Ռուսաստանը Հայաստանին չի դավաճանել և պատերազմն ինքնին չի հրահրել, իսկ Հայաստանում շրջանառվող հակառուսական թեզերը հիմնականում տարածում են այն ուժերը, որոնք դժգոհ են Հայաստանում ռուսական կողմնորոշումից, Ռոբերտ Ղևոնդյանն ասաց. «Նախ Ռուսաստանը Հայաստանի ամուսինը չէր, որ դավաճաներ կամ չդավաճաներ. Ռուսաստանն ունի իր շահերը և գործում է ըստ դրանց. Այլ հարց է, որ Հայաստանում տարիներ շարունակ ձևավորվել է այնպիսի մտայնություն, թե Ռուսաստանը Հայաստանի եղբայրն է կամ պարտավոր է Հայաստանին ինչ-որ բան. Ռուսաստանը պարտավոր չէ Հայաստանին ոչ մի բան և շատ հարցերում, երբ Հայաստանի և Ռուսաստանի շահերը չեն համընկնում, Ռուսաստանը գործում է Հայաստանի շահերի դեմ և դա նորմալ է»։ Ըստ Ղևոնդյանի, Քոչարյանի հարցազրույցն ընդամենը ցույց է տալիս, որ ոչինչ չի փոխվել։ Նա նորից պատրաստ է նշանակվել բարձր պաշտոնի, նորից Ռուսաստանի շահերն առաջ տանել Հայաստանում, հաշվի չառնելով հայոց պետականության շահերը։ Քաղաքագետ Ռուբեն Մեհրաբյանը, մեկնաբանելով Ռոբերտ Քոչարյանի Պոզներին տված հարցազրույցը, նշեց, որ Բաքուն և Անկարան կարող են իրենց մեջ շնորհակալությունը հղել Ռոբերտ Քոչարյանին, որովհետև վերջինս դույլերով ջուր լցրեց թուրք-ադրբեջանական պրոպագանդայի ջրաղացին։ Քոչարյանի խոսքերը Մեհրաբյանը բնորոշեց որպես երեսպաշտություն։ Ռուսաստանն ըստ Մեհրաբյանի հետ պատերազմական ստատուս քվոյի ճարտարապետներից մեկն է։ Անդրադառնալով Ռոբերտ Քոչարյանի պրոռուսական հայտարարություններին և Ռուսաստանին սիրաշահելու փորձերին, Մեհրաբյանն ասաց. «Եթե պատկերավոր ասեմ, ապա Քոչարյանը երաժշտական տաղանդ ունենալու դեպքում կարող էր նաև բալալայկա նվագել եթերով, միայն թե ցույց դներ իր ռուսասիրությունը»։ Սրանով Քոչարյանն ուզում էր ռուսներին բան հասկացնել, բան խնդրել, բան մուրալ։ Քոչարյանի պատկերացրած ըստ քաղաքագետի այն է, որ Ռուսաստանը Հայաստանը վերածի գուբերնիայի և իրեն նշանակի գուբերնատոր։ Հետևապես, այո, նա պետք է մուրա ինչ-որ կոշտ միջամտություն, որի արդյունքում իրեն կնշանակեն այս տարածքի նայող։ Դա է իր երազանքը», ասաց Ռուբեն Մեհրաբյանը։ Ռուսաստանը, սակայն, չի կարող նման բան անել, քանի որ Մեհրաբյանի կարծիքով հայ ժողովուրդը դա չի հանդուրժի, բայց պետք է ֆիքսել, որ Ռուսաստանում կան նման շրջանակ, որոնք համակարծիք են այդ մոտեցմանը։Թե ինչպես է սիրիական Իդլիբից պատերազմը գալիս հասնում Հայաստան, անցյալ տարի քչերին էր հետաքրքրում։ Որոնք են արհավիրքի հավանական ուղիները, ըստ երևույթին հիմա ևս կարևոր չէ հանրությանը։ Այդուհանդերձ հնարավոր ուղիները պարզ են նաև այս պահին։
Ի տարբերություն ԱՄՆ-ի եւ Եվրամիության, Թուրքիան որևէ մտավախություն չունի ռուս-ուկրաինական նոր պատերազմի բռնկման առնչությամբ։ Իսկ Հայաստանը դեպի ռուսական Կովկաս նրա ճանապարհին է։ Ահա եւ նոր սխեման հակիրճ։ Ռուսական զորաշարժը դեպի ուկրաինական սահման եւ զինվորների արդեն տասնյակ զոհերը պետք է արևմուտքին հստակ զգուշացում լինեն։ Հնարավոր լայնամասշտաբ պատերազմի մեջ ներգրավվելու վտանգի մասին։ Մինչդեռ Թուրքիան ուղղակի շահագրգռված է սլավոնական, ավանդաբար թուրքականին չզիջող վայրագությունների խնդրում։ Այստեղ շահը երկակի է։ Հեծնելով Կովկասից հեռացող Ռուսաստանը, Թուրքիան ձգտելու է մտրակել նրան եւ ժամ առաջ զբաղեցնել Մոսկվայի տեղն Անդրկովկասում։ Ռուս-ուկրաինական հայերիս համար ցավալի էթնիկ ատելությունը մեծապես կնպաստեր Անկարայի նկարտումների իրականացմանը։ Ինքը Ուկրաինայի տարածքը նույնպես զգալիորեն ավելի մատչելի կդառնա Անկարայի ռազմավարական ծրագրերի ծավալման համար։ Ավելին, Անկարան կարող է պատերազմ սադրելու համար որոշիչ իր 5 ղուրուշը ներդնել։ Մյուս շահագրգռությունը ռազմատեխնիկական եւ առևտրային է։ Խոսքը թուրքական արտադրության ավիացիոն եւ հրթիռային սպառազինության մասին է, որն արդեն մատակարարվում է Ուկրաինա։ Պատերազմի դեպքում մատակարարումները բնականաբար կբազմապատկվեն։ Թուրքական բայրակթարներն Արցախում համենայն դեպս ռուսական հոբ միջոցների լռության պայմաններում հսկայական վնաս հասցրեցին հայերին եւ հիմա էլ օթից հսկում են Հայաստանի արևմտյան շրջաններն ու Արցախը, այդ թվում այնտեղ տեղակայված ռուսական զորքերին։ Այժմ բայրակթար TV2S ԱԹՍ-ները օժտված են լինելու արբանյակային կողմնորոշման եւ ավտոնոմ ղեկավարման համակարգերով, ինչը նրանց թույլ է տալիս դիմակայել ռուսական կրասուխա ռեփ կայանքներին։ Որոշ վերապահումներով կարելի է ասել, որ ի տարբերություն արևմուտքի Թուրքիան Ուկրաինայում Ռուսաստանի դեմ պրոքսի պատերազմ վարելու պատրաստակամություն ունի։ Կովկասում Հայաստանի դեմ Մոսկվայի գործողությունները ստեղծել են բոլոր նախադրյալները թուրքական լգտիության համար նաև Եվրոպայի հարավարևելքում։ Այնինչ երևում էր 3 հստակ է նաև հիմա։ Սիրիայում ռուսական հնարավոր ակտիվացման հայկական արձագանքը երևում էր դեռևս 2012 թվականին։ Ավելի հստակ էր այն արդեն 2017-ին, երբ ձևավորվում էր Իդլիբի գոտին։ Սիրիայում Հայաստանի ռազմական չմիջամտության սխալը, որ թույլ տվեցին հաջորդաբար Սերժ Սարգսյանը եւ Փաշինյանի կառավարությունները, ճակատագրական դարձավ Արցախի համար։ Պահն օգտագործելու ճկունություն ցուցաբերելու 1994 թվականի հաղթանակը վերջնականապես քաղաքական կապիտալի վերածելու եւ սուբյեկտության նոր աստիճանից հանդես գալու միտումը բացակայում էր։ Արդյունքում անկում խառնակ ժամանակներում ստրատեգիական տկար գնահատումը եւ պլանավորման իսպար բացակայությունը պիտի հանգեցնեին ռազմական ծանր պարտության եւ ինքնիշխանության կորստի։ Ուշագրավ է, որ երկու կառավարություններն էլ ելնում էին աշխարհակաղակական ստատուս քվո ապագա 25-ից 30-ամյա ստրատեգիապես արդարացված կայունության կանխավարկածից։ Մինչդեռ ակնհայտ է, որ ժամանակի եւ տարածության հայկական զգացողությունը չքվում է արդեն մի քանի կիլոմետրի եւ մի քանի ամսվա մասշտաբի վրա։ Ազգային մտածողության համար օթի պես անհրաժեշտ 100-ամյակների եւ տարածաշրջանի մասշտաբներն անմատչելի են։ Պատերազմից մի քանի ամիս առաջ միայն Հայաստանի Հանրապետության արտգործնախարարությունն իր համար հայտնաբերեց Կահիրեն, Բեյրութի տեղը հայտնի դարձավ պայթյունի շնորհիվ միայն, բայց այդպես էլ չայցելվեց, ուշեր։ Սարգսյանի կառավարությունն այդ երկու մայրաքաղաքների գաղութները սփյուռք էր համարում, իսկ Փաշինյանի համար հայը կովկասյան ազգ էր։ Իջևանից եւ Ստեփանակերտից այդպես էլ երևում է։ Ահա հետևանքը. Իջևանը եւ Ստեփանակերտը հիմա կրակի տակ են։ Ուկրաինական թնջուկը շատ ավելի վտանգավոր կարող է լինել։ Դիվանագիտության հնարավորությունների առումով Երևանը գտնվում է Ռուսաստան արևմուտք Թուրքիա եռանկյունու դինամիկային դիմակայելու ծայրահեղ աննպաստ դիրքում։ Ավելի վատ, քան 2020 թվականի սեպտեմբերի նախորեին էր, եւ խնդիրը միայն ռազմական կորուստները կամ սահմանների ներկա գծագիրը չէ։ Հայաստանին պարտադրված Փաշինյան-Քոչարյան դուելը այդ երկընտրանքի կեղծության պատճառով երաշխավորում է հայերի հերթական պարտությունը։ Ցույլ ուղեղների, ավանդույթի եւ ընչակահացության ծնունդ կույր ռուսահապատակությունը պատրաստ է իր հերթական անակնկալը մատուցել։ Դրանից խուսափելու եղանակները բարդ, սակայն թե դրսում, թե ներսում կան։